Բարերեկո սիրելի հեռուստադիտողներ, խայդափխեդ կյանք գաբրի հայոց աշխարհը եւ հատկապես Հայաստանի Հանրապետությունը երբ արագընթաց զարգացումներ կգայանան եւ ներքաղաքական կյանքերս միջազգային քաղաքական փեմի վրա ինչպես նաեւ լրատվական դաշտերս նույնպես եւ եկեղեցական կյանքերս ուրեմն ամենե թրագան զարգացումը որուն ականատես եղանք վերջին մի քանի օրերու ընթացքին այն էր որ Ադրբեջանի ղեկավարությունը թույլ տվավ ծորենի փեռնա փոխադրումը իր դարածքով թեպի Հայաստան եւ սա արդեն ուժեղ հարված եղավ այն ներքին 5-րդ շարասյան թավաջաններուն, որոնք այսպես կոչված զանգեզուրյան զարանցանքներ գմփոշնեին եւ կփորձեին խապել ժողովրդին, որ իբրև թե Հայաստանը օգոստոսի 8-ի խաղաղության նախապայմանակիր ստորագրելով Washington DC-ի մեջը ամեն ինչ դանուլ տվավ։ Սա պրոպագանդա է, որ արդեն 40 օրվա ընթացքին բացահայտվեցավ եւ մենք ականատես եղանք այն խայդարակ իրավիճակին որ այսօր գաբրի այսպես կոչված գեղձ ընդդիմությունը որ իրականության մեջ ուրիշ բան չէ եթե ոչ թավաջանական 5-րդ շարասյունը որ կֆինանսավորվի Կրեմլի կողմէ Պուտինյան Ռուսաստանի կողմէ որ օրս օրե մաշեցման բادرազմի ենթակա դարձած է ինքնինքը Ուկրաինայի ասենք դարածք ներխուժելով եւ մենք գողջունենք հավաքական արևմուտքի կորձունեությունը եւ առավել եւս գողջունենք այն շարժումը որ վերջին 4 5 տարիներու ընթացքին սկսավ Ամերիկայի Միացյալ Նահանգներենես երբ քաղաքականապես հասուն ամերիկահայեր եւ հայասեր ամերիկացիներ համախմբվեցան այն բարձր քաղաքարին շուրջ, որ իրենց ներդրումը բերեն, իրենց մասնակցությունը բերեն Ամերիկայի Միացյալ Նահանգներու եւ Հայաստանի Հանրապետության միջև ռազմական, քաղաքական, տնտեսական թաշինքի ուժեղացման ճանապարհին եւ բարձր նպատակին։ Եվ այս գացության, այս իրերու գացության մեջ պետք է նաեւ նշենք, որ 5-րդ շարասյունը փորձեց խափեբադիր իր պրոպագանդով Իրանին ձողակը գցել, ասելով որ Հայաստանը էսա օգոստոսի 8-ի նախապայմանակիրով ցերից դալիս է զանգեզուրյան միջանցքը եւ անշուշտ իբադիվ Իրանի ղեկավարության անոնք ամիջապես իրազեկվեցան ճշմարտությամբ եւ ճիշտ կողմնորոշվեցան իսկ ինչ կվերապերի քալիք օրերու եւ շաբաթներու հետ գապված զարգացումներուն մասին պետք է ասել որ 5-րդ շարասյունը հոգեվարքի մեջ է եւ իրենց հույսը դրած են արտերգրի մեջ իբրև թե սփյուռքի հայության ներգաղթությունը ապահովված չագերդյալ բյուրոյի հայ-հողպական տաշնակցության բյուրոյի այդ ինքնագոչումին որ իբրև թե իրենք ամենուրեք ամենագալ են եւ հատկապես Արևմտյան Միացյալ Նահանգներու շրջանագեններս որտեղ մենք արդեն իրենց բնդումներուն հագապատկերին ականատես եղանք հուլիսի 13-ին 2025 թվին երբ Քարեքինաբաշտերը հին ռեժիմականները եւ հայ-հողպական տաշնակցության բյուրոյականները որոնք բոլորնալ ռսաստրուկներ են ցավի սիրտ պետք է ասել սակայն մենք պետք է իրողություններով առաջնորդվենք բոլորնալ չախչախիչ բարդություն գրեցին հուլիսի 13-ին երբ ամոթալի գերբով բացահայտվեցավ թե իրենք ոչնչարար են Ամերիկայի Միացյալ Նահանգներենես իրենք սելով կհասկանանք հայ-հողպական տաշնակցության բյուրոյի թևը Ամերիկայի Միացյալ Նահանգներու Լոս Անջելեսի մեջ հաստատված
Արեմդյան թեմի թեմագալ առաջնորդ Հովնան Դերդերյանը եւ այն մասնիկը այն հատվածը որ գբատկանի ռանգավար ազգական գուսակցության որ հլու հնազանդ գեհեդեվի 5-րդ չարաստյան ցուցմունքներուն այս բոլորնալ ցախողության մատնվեցան ուրեմն Արեմդյան Միացյալ Նահանգներու մեջ 1.5 միլիոն հայերու մեջ են միայն 108 հոգի մասնակցեցան այդ փողոքի ակցիային որ գդարվեցավ հուլիսի 13-ին ընդեմ հայկական pedagogian Los Angeles-ի ընդհանուր հյուպատոսության թիմացը որոնք կբահանջեին 5-րդ չարասյան պատկանող Դաշիր Սամոյի եւ քաղաքականության մեջ pedagogan հեղաշրջման ցախորդ փորձի մասնագից եղած այսպես կոչված Փակրատ arczepiskopos Գալստանյանը եւ նաեւ Աչաբահյանը որոնք բարեփոխտապար ազատազրկված են եւ ովևէ կերպ մեկսակցությունը չեն կարող շարունակել սակայն մյուս կողմը մենք նաեւ ուրախությամբ իրազեկվեցանք այն մասին որ դեր արամը որ վերջերս աբորինի գերբով գարկալույց հրճակվեցավ Քարեքին բի կողմը իր ընդդիմությունը հայտնեց միասին դիտենք այս տեսանյութը եւ կշարունակենք մեր զրույցը Դից տեսակապի միջոցով մեզ է միացել վիրահայ հասարակական գործիչ Գեորգի Թումասյանը Բայև ձեզ պարոն Թումասյան Բարև ձեզ Պարոն Թումասյան վերջին զարգացումներից խոսենք դուք տեսաք որ ըստ էության քահանան գնացել էր Հովանավանք եւ պահանջում էր Տեր Արամին լքել եկեղեցու տարածքը այն դեպքում երբ այդ պահին հենց պսակադրություն էր տեղի ունենում այնտեղ նաեւ մի շարք լրատվական միջոցներ կային լրագրողներ եւ ըստ էության կարելի է ասել որ պսակադրության այդ արարողությունը ինչ որ իմաստով խոչընդոտվեց եւ ամբողջ պահանջը մեկն էր որ Տեր Արամը պետք է լքի Հովանավանքը վերջին շրջանում մենք տեսնում ենք որ Տեր Արամի շուրջ այսպես ստեղծվել է որ աղմուկ եւ նրան հուդա են որակում հիմա արդեն պահանջում են որ լքի Հովանավանքը կարգալույց արվեց արդյոք արդարացի էին այս բոլոր գործողությունները Ես կարծում եմ որ այս գործողությունները բացահայտություն են տալի ինչպիսի համակարգ է ձևավորված Կտրիչ Ներսիսյանի եւ իր փոքրիկ խմբակի կողմից մեր եկեղեցում եւ եկեղեցին փաստացի գրավված է այդ փոքրիկ խմբակի կողմից եւ Տեր Արամ Քահանա Ասատրյանի փաստորեն ճշմարիտ ճանապարհի վրա կանգնելը ճշմարտությունը ասելը բերեց այն իրավիճակին, որ միանգամից ուզեցավ այդ փոքրիկ խմբակը կարգալույց անել, բայց կարծում եմ, որ իր այսօրվա գնահատականը, որ ինքը հստակ ասաց, կարգալույց արվածը չի կարող կարգալույց անել եւ գահընկեց փաստացի եւ կարգալույց է արված ազգի կողմից Կտրիչ Ներսիսյանը Եվ դա ինքը կտեսնի այստեղից նաև շատ հստակ արդեն, որովհետև հայ առաքելական Սուրբ Եկեղեցու ազատագրման գործընթացը խոսքից անցնում է գործի, այդ է պատճառը, որ իրանք շատ դժգոհ են Տեր Արամ Քահանա ուրեմն Ասատրյանից, որովհետև առաջինն է եւ Հովանավանքը դառնում է մեր առաջի վանքը եկեղեցին, որտեղ որ Կտրիչ Ներսիսյանից ազատագրված մենք փաստացի արդեն եկեղեցի ունենք Ուրեմն նաև հաջորդ տեսանյութի մեջը մենք ցանոթանանք այն փաստին, թե ինչպես վարչապետ Նիկոլ Փաշինյան իբադիվ իրեն քաղաքական գամքը ունի Հայաստանյաց առաքելական եկեղեցու հավատավոր հետևորդներու իրավունքները պաշտպանելու որպես pedagogan կորզիչ Հայաստանի պետությունը իրավունք ունի միջամուխ լալու Հայաստանյաց առաքելական եկեղեցու կորզերեն ներս, սակայն իր բարդականությունն է, իր սահմանադրական բարդականությունն է պաշտպանելու Հայաստանյաց առաքելական եկեղեցու անդամ իր քաղաքացիներու զնյալ իրավունքին։ Իբր Կտրիչ Ներսյանը իր անունը դրել է ամենայն հայոց կաթողիկոս։ Բա ամենայն հայոց կաթողիկոսը վեր կենա ասես կառավարության եւ այս կուսակցության օգտին մի քվեարկեք ժողովուրդ եւ այլը այդ կուսակցությունը գնա ընտրություններում սահմանադրական մեծամասնություն ստանա
Այդ ժամանակը Կտրիչ Ներսիսյանը կարգալույծ եղել, որ հայ ժողովուրդը իրան ասել է դու ով ես ընդհանրապես։ Դու քեզնից ինչ ես ներկայացնում ընդհանրապես։ Այս բան չի, այս գիտակցված չի։ Ժողովուրդը իրան կարգալույծը արի վաղուց։ Եւ մենք որպես ժողովրդի լիազոր ներկայացությունը պետք է այդ վճիռը պետք է կատարածվի։ Բայց ոչ նենց որ ուզում են բռնություն, տեսարաններ, բան, ոչ մի բռնության կարիք չկա։ Բռնության կարիք չկա։ Պետք է ընդամենը իրողությունները արձանագրել։ Հայաստանյան առաքելական Սուրբ եկեղեցու հետ կապված է մենք տենց խնդրեմ ունենք։ Որովհետև ժողովական կառավարում ընդհանրապես չկա։ Եկեղեցին համայնքն է, հարգելի գործընկերներ։ Եկեղեցին համայնքն է։ Ոնց հոգևոր համայնքը, հոգևոր հոտը իրավունք չունենա, որոշումների վրա ազդել, ով է իր թեմի առաջնորդը, ով է իր քահանան, եւ այլն եւ այսպես շարունակ։ Ուրեմն պիտի առաջարկեմ, որ իմ զրուցակից Ոսկան Մխիթարյանը հայտնի հրապարակախոս իր մեկնաբանությունը ներկայացնի, թե ինչպես գտիդե վարչապետ Փաշինյանի այն առաջադրանքը, որ ժամանակի եկած է, որ Բոլոժենյան, որ ռուսական բռնազավթումի մեխանիզմներ հայկական Հայաստանից առաքելական եկեղեցու ինչպես կարելի է վերացնել եւ անշուշտ դեր արարմի մասին իր գեցվածքը։ Բարոն Չապարյան, մեր ժողովուրդը անպայման պետք է լուսաբանենք այս ուղղությամբ, որովհետեւ բոլոր այդ հերյուրանքները, որոնք գշրջին թե մամուլի մեջ, թե հերոստատեսիներու վրա, թե այս արշավը շագերտներու մեջ է ընդեմ եկեղեցու։ Սիրելիներ, adank բան գոյություն չունի։ Այսօր եթե եկեղեցու կյանքը փոթորգած է անոր համար, որ եկեղեցին հերացած է։ Այսինքն եկեղեցու վերնախավը գաթողիկոսեն սկսած հերացած են ժողովրդավար սկզբունքներեն։ Մեր եկեղեցին ժողովրդավար եկեղեցի է եւ հիմնված կանոնակրության վրա։ Այդ կանոնակրությունը այսօր 25 տարի է խախտված է, որովհետեւ Քարեքին Գաթողիկոս ելնելով իր աթորի հեղինակութենեն դարձյալ ճագերտներու մեջ գչարաշահե այդ աթորը հանուն իր եւ իր հետ կորձող ավազակախումբին գներեք որ այդ բառը կորձազեմ որովհետեւ այդ է իրեն ծրածը սեկեմիդակ բաված ավազակախումբ մգա որ կփորձե ինքզինքը պաշտպանել օրենքի առջև որովհետև վեղար կամ սքեմ ունի նման բան գոյություն չկա սիրելիներ օրենքի առջև բոլորս անխդիր եթե օրինազանց ենք բարդավոր ենք գանկնիլ թադարանի առջև եւ հաշիվ տալ բոլոր դալ ագանչալուր եւ ագանադես եղակ թե ինչ պատահեցավ Բակրատ Սրբազանին Աչաբահյան Սրբազանին եւ ի վերջո Քարեքին Գաթողիկոսի քրոջ որդին Մգրդիչ եպիսկոպոսին չեն գուզեր խոսիլ այստեղ թե հույն մի եկեղեցականներ եկած են Քարեքին Գաթողիկոսի բատկան քյուղեն եւ այսօր գփորձեն անգամ եւս հայ եկեղեցին արևանքել ամբողջ չկան իմաստով հետեւաբար այն ինչ որ բադայեցավ Մգրդիչ եպիսկոպոսի բարակային շատ տեղիներ շատ արդարեր որովհետև օրենքի առջև խախտումներ կան մենք վճռորոշ ոչինչ ունենք ասելիք գսպասենք որ թադավորը թադարանը ըստուքելի է այդ բոլորը իր վերջնական որոշումը դա այս բոլորի լույսին դակ որովհետև դեր արամ քաչությունը ունեցավ ելնելու
եւ հայտարարություններ կատարելու։ Եվ այդ բոլոր հայտարարությունները արցանակրված հայտարարություններ են եւ ոչ գեղձիկներ, ինչպես շատեր կփորձեն անել։ Այսօր դեր արամ գարկազուրկ հայտարարված է։ Հոս միջանկյալ մգուզեն բանալ, պագակիցմա սիրելիներ։ Եկեղեցագամը գարելի չէ գարկազուրկ հայտարարել, որովհետև օձումը անչնչելի է։ Այն եկեղեցականը Պարսասիջան եպիսկոպոս այս բարակային, որ գցերնատրե ուխտավորը այս բարակային, բարձավես միջոցն է, սուր հոգվո ներքործության և ուրիշ ոչինչ։ Այդ օձումը, որ գստանա եկեղեցականը, ըլլա քահանա, ըլլա վարդապետ եպիսկոպոս, անչնչելի է, գարելի չէ, գդորմը թուղթով վսել, որ թուն այսուհետև եկեղեցական չես։ Եվ մենք հատ բոլորին խորավես հավատալով, ոչ մեկ ադեն փորձեցինք Քարեքին Աթողոսին ասել գդրիչ։ Օձում ունի, մենք կհարկենք այդ օձումը, նույնը Աչաբահյան, նույնը Փակրատ Սրբազանին։ Բայց դուք չեք հավատար սիրելիներ ձեր առաքելության։ Դուք կգարձեք, որ մենադերն եք, ամեն անգամ կգրտեմ, Ստալինյան է ձեր ոճը, հավանաբար Ստալին այսքան անկուտ չէր, որքան դուք անկուտ եք, հանդեպ ձեր փոքրավորներուն։ Քարեքին Աթողոս 140-ը ավելի եկեղեցական արժանավորներ հերացուցած ես եկեղեցվո անտաստանեն։ Հանուն ինչի, չկա գարկ ու կանոն։ Թադաստանական խորհուրդ չկա, ուր հրավիրեք ենթական, որպեսի կային զինք պաշտպանեն։ Ինչպես կրնալալ 28 դարվա զարայտուն ունեցող արքեպիսկոպոսին Մոնտրեալեն հերացայնով ասել, որ գարկազուրկ ես այսուհետև։ Չեղավեաբար, ասիկա գարկ ու կանոն չէ, 25 տարի է պրնազավտած ես այդ աթորը սրբություն է հայ ժողովրդին համար, քարեքիններ բիհիկան երթան, բայց այդ աթորին վեհությունը մի արադավորեք, մի բղձեք, 25 տարիներ անցան և թուք ասկային եկեղեցական ժողովը չհարավիրեցիք, որովհետև մենադերն եք, և միշտ կայդարեր եք, ես եմ եկեղեցին, թուք չեք վեապար եկեղեցին, թուք այդ կային վրա պազմած եք և բարդավոր եք, որպես հոգևոր հայր, մոդենալ ձեր փոքրավորներուն և բետ եղած բարակային խրադել և ապաշխարության հրավիրել։ Չի կարելի այս սեբով մոդենալ, ծախին աչին գարկ առնել, որովհետև դուք կուզեք, դուք սեզ բարդատրել, նույն սեբով գվարվիք թեմական առաջնորդներու հետ, չկա թեմը, ուր ծեր գոմ է առաջնորդը չեղրգված, որովհետև անոնք ծեր խմպագին գբատկանին, չի կարելի վեապար, ասոր մեջ մենք ալ հանցավոր ենք մենք մեր և ժողովուրդը, որովհետև այդ բոլորին առաջ կչենք առներ, ժողովրդային ընդվզումով և բանջել, որ դուք անպայման օրենքի քերակավությունը բահբանեք և ոչ փռնապարեք։ Բարոն Մխիթարյան, ինչ կսեիք վարչապետ Փաշինյանի առաջադրանքի մասին, որ ժողովուրդն է, որ պետք է որոշե թեմագալ առաջնորդը իր ընդրության ճանապարհով, ժողովրդավարության կարգով, ժողովուրդը պետք է որոշե իր քվեներով դվյալ եկեղեցական ծուխի քահանայի ընդրության արդիվ եւ ամենակարևորը սա արդեն պատմական առիթն է, չեք կարծում որ սա պատմական առիթն է, որ բոլոժենյան, որ ռուսական փռնազավթումի մեխանիզմը եղած է ցարական Ռուսաստանին սկսած միջև այսօր թշպակտապար ի բացառյալ այն ժամանակահատվածին, երբ երջանկաշարակ Վասկեն առաջին Գաթողիկոսը եւ Քարեքին առաջին Սարգսյանը
ղեկավարեցին հոգևոր որպես ամենան հայոց հայրաբեդ։ Իսկ հիմա Քարեքին բի օրով ըստ երևույթին ռուսական բռնազավթումը սովետական գարքերի հասած միջև հիմա վերականգնված է, ինչպես կարելի է։ Չեք կարծում որ հիմա պատմական ժամանակն է, առիթն է, որ ամբողջ Հայաստանի տարածքին բոլոր թեմերը ժողովրդավարական կարգով ընդրեն իրենց թեմագալ առաջնորդները եւ պատգամավորներու ընդրության ճանապարհով առաջ երթան։ Ինչ կսեի։ Բարոն Չապարյան, ասիկա ցանկության հարց չէ։ Վարչապետի մեկնությունը այս ուղղությամբ բարձրապես անգամ եւս գտրսևորե մեր կանոնակրության նպատակը։ Հայ եկեղեցին հստակ կերպով իր կանոնակրությունն ունի։ Եվ ինչպես որ վարչապետն ագնուշ է, բոլոր թեմական առաջնորդները պիտի չթելաթրվին մայրաթորեն, այլ պիտի ընդրվին դեղույն ժողովուրդեն։ Մեր եկեղեցիները ժողովրդին կպատկանին։ Ժողովուրդը այդ իրավունքը պիտի կործածի անպայման։ Մենք թերացած ենք մեր բարդականության մեջ եւ ժամանակը արդեն հասունցեր եւ անցեր է, որ արդենանք մեր թմբիրեն եւ դեր գանք մեր եկեղեցիներուն։ Մենք պիտի որոշենք քահանան ով պիտի լա, ծխադեր ով պիտի լա եւ ծուխերա համացայնապար պիտի որոշեն ով պիտի լա թեմական առաջնորդը եւ ոչ պիտի թելաթրվի։ Օրինակները շատ են։ Այսօր փողոք կա Կանադայեն Ապկար եպիսկոպոս Բուլգարիո մեջ հովվական պաշտոնով երբ եկեղեցու շինարարական աշխատանքները սկսան եւ հավաքված գումարները անհետացան։ Մանրամասնություններում մեջ չմտնենք, որտեղ այդ առիթով բուլգար հայ քաղուտը շրջապերական մահանեց բոլոր այդ աբորինի կորձունությունները, որ դեղի ունեցան Ապկար վարդապետի, այդ ադեն Ապկար վարդապետի ցերկով։ Արի կնադանք այս բոլոր հայտարարության Քարեքին Կաթողիկոսին եպիսկոպոս հրավ եւ նշանագեց այսօր Դագավին Խոսեի Մոնտրեալ նշանագեց դեղույն առաջնորդ։ Չի կարելի սիրելիներ դեր կանգնեցեք ձեր եկեղեցիներուն եւ փողոքեցեք, որբեսի օրենքը ամեն բանը վեր մնա եւ եկեղեցին առողջանա։ Ըստ երևույթին ամենայն պատասխանատվությամբ պետք է ասել, որ Քարեքին B չգաթողիկոսի օրով Ամերիկայի Միացյալ Նահանգներու արևելյան թեմը, Ամերիկայի Միացյալ Նահանգներու արևմտյան թեմը, նույնպես եւ Կանադայի թեմը, ինչպես եւ Բուլգարիո, Ռումանիո թեմը, նույնպես եւ Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմը, բոլորն ալ սովետականացած են, բոլորն ալ Բոլեժենիայի ենթարկված են եւ Քարեքին B Լոս Անջելեսի մեջ հաստատված Հովնան Դերդերյան արքեպիսկոպոսը, որ նույն մաֆիայի մաս կգազմե, ինչպես եւ արևելյան թեմի արքեպիսկոպոսը ուրեմն Մեսրոպ Բարսամյանը եւ ինչպես որ բարոն Մխիթարյանը նշեց իր անունը Կանադայի թեմի եւ իրենց նման բոլորն ալ այս մաֆիայի մաս կգազմեն ըստ բազմաթիվ աղբյուրներու եւ իրենք բռնազավթած են եւ իրենց հետ ունին մեղսագից աշխարհականներ, որոնք այդ նույն մաֆիայի կմահաճույքով առաջ կերտան այստեղ Լոս Անջելեսի մեջ, նույնպես եւ Կանադայի մեջ եւ արևելյան ասենք թեմի մեջը Նյու Յորք եւ այլ շրջաններ, ուրեմն ըստ երևույթին բազմաթիվ անցինք դերեկություններ սկսած են ներկայացնել USA Armenian Life եւ Հայկյանքի խմբակրության, որ ովքեր են այն աշխարհականները, որոնք թրջող գաբիգի թերագադարության մեջ են, Flying Monkeys, ովքեր են թրջող գաբիկները։
թռչող գաբիկները ընդհանրապես իրենց անձնական թիրքերը ուժեղացնելու եւ ամերիկյան եւ կանադական պետական շրջանակներու մեջ իրենց անունը հանրազանոթ դարձնելու համար գճարաշահեն Հայաստանյաց առաքելական եկեղեցին եւ գփորձեն Հայաստանյաց առաքելական եկեղեցու միջոցով ներթափանցել ամերիկյան քաղաքական շրջանակներենես եւ ամերիկյան պետական կորձիչները զարմացած են ապշահար են որ ինչպես այս մարտիկը թռչող գաբիկները գճարաշահեն Հայաստանյաց առաքելական եկեղեցին եւ իբադիվ ամերիկյան կառավարության շրջանակներենես ֆեդերալ շրջանակներենես իբադիվ բազմաթիվ առողջ մտածող ամերիկացի պետական կորձիչներու անոնք արդեն գիտեն թե Կարեկին B չգաթողիկոսը իր թեմագալ առաջնորդներով ինչքան գոռոմփացված են եւ գմերժեն իրենց հետ հանդիպիլ եւ այս ընթացքը ամոթալի է իարգե ես որպես Հայաստանից առաքելական եկեղեցու Սուրբ Միրոնով մգրտված զավակ ես ամոթ կսկամ որ իմ եկեղեցու հոգևոր ղեկավարին գմերժեն բայց նաև ամոթ կսկամ որ թռչող գաբիկները ինչպես օրանքներն գսեն they are perpetuating ուրեմն գփորձեն հավերժացնել այս դխուր բատկերը բարձավես որովհետև իրենք անձնական շահեր գեդավանտեն հետևաբար ժամանակը եկած է որ մեր հավատացյալ ժողովուրդը վերստին աշխուժանա եւ այս թեմերը ներսը անդամակրվի որովհետև ասկե մի քանի տարի առաջ երբ ասենք որոշ նոր անդամներ փորձեցին ասենք հավատացյալներ փորձեցին անդամակրվել քրանցվել արեմդյան թեմի առաջնորդ Լոս Անջելեսի մեջ հաստատված Հովնան Դերդերյան arczepiskopos անձնապես սաբոտաժի ենթարկեց, ասելով որ նրանք դաշնակներ են, պատկերացրեք որ իր նման անձը, որ հայ հեղափոխական դաշնակցության զորակցությունը գվայլե, նոր անդամներուն բիտակավորած էր որպես հայ հեղափոխական դաշնակցության անդամներ, բայց միջ այդ եկուրտես որ հայ հեղափոխական դաշնակցության բյուրոն եւ Հովնան Դերդերյան arczepiskopos Կարեկին B ամենան հայոց կաթողիկոսյան Սուրբ Աթոռը բռնազավթողները բոլորն նույն այդ 5-րդ շարասյան մաս կգազմեն եւ թույլ չեն դար որ ժողովրդավարությունը վերագանքնվի Լոս Անջելեսի մեջ, նույնպես եւ Կանադայի մեջ, նույնպես եւ Նյու Յորքի մեջ։ Հիմա ժամանակը եկած է հայրենիքեն մեկնարկելու Հայաստանի Հանրապետության դարածքեն վերա մեկնարկելու ժողովրդավարությունը բոլոր թեմերը Հայաստանի Հանրապետությունից ազատելու, փրկելու բոլոժենիային ռուսական բռնազավթումեն եւ վերընծուղելու ժողովրդավարությունը Հայաստանից առաքելական եկեղեցին ներս։ Իարգե շշուկներ կան, որ իբրև թե հոկտեմբեր 27-ին 2025 թիվ ամեն հայոց կաթողիկոսյան Սուրբ Աթոռը բռնազավթած Կարեկին երկրորդ չկաթողիկոսը իբրև թե պիտի հրաժարի։ Ասի իրականության մեջ իրադեսական ակնկալիք չէ սիրեիներ։ Կարեկին երկրորդ Գդրիչ Ներսեսյանը, ինչպես եւ իր արյունագից եւ նույնպես արյունաթաթախ ցերկերով կորձող եղբայրը Ռուսիո թեմագալ առաջնորդ Եզրասը նույնպես եւ Արեմեդյան Միացյալ Նահանգներու թեմագալ առաջնորդ Հովնան Դերդերյանը ասոնք իրենց ազատ կամքով պիտի չի հեռանան եւ իրենք չմոռնանք որ սովետական գարքերու ժամանակ կարևոր գղերական բաշտոններու նշանակված են որովհետեւ մենք ալ գիտենք որ ըստ KGB-ի Հյուսային Ամերիկայի ղեկավար հրամանատար Օլեգ Կալուգինի վկայություններուն ովևէ անց չէր կարող գղերական բաշտոնի հասնել եթե
այն ժամանակվա սովետական KGB-ի հավանությունը ըստացած չլար։ Եվ հիմա KGB-ն փոխարինված է ռուսական FSB-ով։ Հետևաբար այս մարտիկը ըստ արժանավատ աղբյուրներու բարապմունքներ իրականացած են KGB-ի վերահսկողության ներքև ըլլալու աներեսներ, պրոֆեսիոնալ աներեսներ նախալնի եւ նաեւ ըլլալու անամոթներ, որոնք ամոթանքի առաքինությունը, ամոթ ըսկալու առաքինությունը գործունցած են։ Հետևաբար մենք պետք չէ զարմանանք, եթե հոկտեմբեր 27-ը, որ չարակուշակ, չարապաստիկ օրն էր 1999 թվականի այն զանգվածային pedagogan ղեկավարներու ըսպանության եւ որու զուգաթիվությամբ, բայց ոչ զուգաթիվությամբ մայրաթորը բռնազավթվեցավ KGB-ի անդամ եւ այն ժամանակ արդեն ռուսական FSB-ի կորձակալ Կարեկին B, որուն աշխարհական անունը Գդրիչ Ներսեսյանն է, ուրեմն այս մարտիկը իրենց ազատ կամքով պիտի չերանան։ Հետևաբար մեխանիզմը, որ գոյություն ունի, պետք է կորցատրվի իքին ամեն ինչի։ Ինչ է այդ մեխանիզմը, բոլոր թեմագալ ասենք առաջնորդները, որոնք նշանակված են Կարեկին B-ի կողմէ, պետք է չեղարկվին հայաստանյաց առաքելական եկեղեցու զավակներու խորներա մասնակցությամբ եւ որպես առաջին քայլ, կորձնական առաջին քայլ, գիրագիորը Հովանավ վանքի Սուրբ Պատարագ մատուցելեն ամիջապես ետքը առաջադրանք կա, որ դեղույն վրա եկեղեցական ձուխի հիմքը թրվի եւ այնտեղ համախմբված հավատացյալները իրենց իրավունքը կորզատրեն գազմելու, ցանկի գոչելու Հովանավ վանքի անկախ ասենք եկեղեցական ձուխը եւ ամենամոդիկ ժամանակներուն գայացնելու ընդրությունը եւ անշուշտ այդ ընդրության հիմնական նպատակը ինչպես որ բազմաթիվ հայաստանյաց առաքելական եկեղեցու հետևորդներ կբնթեն ժողովուրդը իր ազատ կամքով գնդրե ձխական խորհուրդը եւ նաեւ գնդրե ձուխի հովիվը որ այս բարակային վստահ են որ բիդելա դեր արամը եւ ասի պետք է բազմապատկվի Հայաստանի մյուս թեմական շրջանակներեն ներս, թեմական շրջանակներեն ներս եւ ամենակարևորը անոնք ովքեր որոնք պատրաստ են պետք է ամենեն առաջինը Արարատյան թեմի ասենք հայրապետական թեմը պետք է ազատվի, փրկվի բոլոժենիային եւ այնտեղեն դարածվի մյուս թեմերու մեջը եւ այսպեսով զրգելու օրվան բռնադեր Կարեկին B Գդրիչ Ներսեսյանը իր այդ ինքնագոչ իրավունքեն նշանակելու թեմագալ առաջնորդներ, նշանակելու պատգամավորներ, այն ժամանակը մենք կտեսնենք ինչ կկատարվի բարոն Գդրիչ Ներսեսյանի եւ իր մաֆիային հետը։